ամրոցի մեր խանութում։ Հիմա հեռացնելու են այդքան աղմուկ հանած խաչը ու կասենք հիմա թե ինչ ենք անելու։ Այսօր այս խաչը շատ կարևոր տեղ է գնում իր համար։ Աննա, Երբ որ խաչի թեման աղմուկ էր բարձրացրել, երեխաների վերականգնողական կենտրոններից մեկից նամակ ստացանք, որ եթե ձեր խաչը հանում են, մենք այն պատրաստ ենք սիրով ընդունել եւ մեզ մոտ տեղադրել։ Մենք էլ ասացինք, որ մենք պատրաստվում ենք դեռ պայքարել մեր խաչի համար ու այն պահել հնարավորինս երկար մեր պատուհանին, բայց խոստացանք, որ երբ որ արդեն գա ժամանակը, երբ պետք է ցուցադրվի հաջորդ հավաքածուն եւ հաջորդ դեկորը, այդ ժամանակ անպայման խաչ կուղարկենք իրենց։ Այսօր որոշեցինք մենք ինքներս գալ խաչը բերել եւ ոչ միայն խաչը, այլ նաեւ այդ Էջմիածնի հենց այդ զարդի, այդ խաչի հասույթից հատված առանձնացրեցինք, որպեսզի տրամադրենք կենտրոնին ու երեխաներին, ովքեր որ այստեղ վերականգնվում են։ Բերեք, զոհողության, համեցեք։ Այս մեր սենյակներն են թերապիայի, որտեղ երեխեքը տարբեր թերապիաներ են ստանում, ավելի նախընտրելի է, որ անի պատված, նայած ինչ խնդրես։ Ունենք երեխա, որ մեզ մոտ լիարժեք քայլել է, ասում ենք էլի փշաքաղվեցի։ Քանի երեխա կա այս պահին գրանցված։ 735 հատ, բայց թիվը անընդհատ փոխվում է։ Շնորհակալ եմ։ Շուտել է ապրել։ Սա որ չի դա հասկանում։ Մեր երեխեքը մեզ տրվել են հատուկ առաքելությամբ, որ այս աշխարհը մնա գոնե մի քիչ մաքուր, մարդիկ մարդու մնան։ Այո։ Դա կնկարվեք մեր խաչը։ Շնորհակալ ենք միշտ, որ ժամանակ առ ժամանակ ճիշտ պահին մեզ հիշում եք ու անախորդ ամառ ունեցանք, չէ՞, իրար հետ։ Ամենալավ զգացողություններից է երևի բոլորիս համար, ինձ համար ու վստահ կարող եմ ասել ամբողջ թիմի համար, որ Ռեգոմեշը հասցրել ենք մի կետի, որ կարողանում ենք օգտակար լինել մարդկանց։ Դա եւ մեր թիմի աշխատանքի արդյունքն է, եւ մեր հաջողությունների, որ միասին կարողանում ենք հիմա լավ ծրագրեր իրագործել արդեն տարիներ շարունակ, ուղղակի ամեն տարի այդ ծրագրերի ծավալը ավելի մեծանում է, ինչը հենց ամենաուրախացնողն է։ Անդրադառնալու, բայց մինչև սկսելը ուզում եմ ասեմ, որ նոր գալիս ենք երեխեքի վերականգնողական կենտրոնին։ Մեր թիմի անունից իրանց այդ խաչի, հենց Էջմիածնի խաչի հասույթից գումար ենք հատկացրել։ Հենց որ իմանաք, որ դա բոլորդ եք հատկացրել, այսինքն դա բոլորի աշխատանքի արդյունքն է։ Գտնվում ենք Աբովյան փողոցի մեր խանութում։